Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Այս իրադարձությունները, որ եղան, այսքան մարդ տարան, կալանավորեցին, ինչ կարծիք ունեք այս ամեն ինչի մասին։ Հիմի էս պետության մեջը ճիշտ բան չկա, քուրս։ Հա։ Հեչ մի լավ բան էլ չկա, չկա, էդոնք վերացան։ Քաղաքական հետապնդում։ Մենակ իրենը չէ, շատ պատվերներ կա այսօր, շատ իրանց պիտի հետապնդեն իրենք։ Ամեն դեպքում սեն կալանավորումը այդքան է հաճելի երևույթ չէ, նամանավանդ մեր քաղաքապետի համար, որպես ինքը պաշտոնյա անձ, ժողովրդի կողմից ընտրված անձ, պետք չէր իմ կարծիքովս պես շոուի վերածել այդ կամարտերևանից, պետք է սուբյեկտիվ կարծիքս է, համենայն դեպս Վարդան Ղուկասյանը իր կառավարման թե սկզբի, թե ընթացքում վատ քաղաքապետ չի եղել։ Թեկուզ տվյալ էս փողոցը մեր քարե այդ գորգը, պես ենք ամենափրկիչը քաղաքապետարանը։ Հետո ենք անձամբ իրա թեկուզ ենք աշխատակազմի հետ ծանոթ եղնելով հին քաղաքապետարանի տեղը մարդիկ որ հույսերը կոտրած, կորցրած միշտ գնացել են իրա կողմ։ Ես իրա գովազդը չեմ, քալիցի պես բան չկա, ես պարզապես եմ սկսեմ ինչ որ Ես հոգիս շատ վրդովված եմ, 40 տարի մանկավարժ եմ աշխատել, նման բանի առաջը չէի սպասել։ Ամենայն ազնվությամբ կսեմ, ես մոլորած եմ մնացել, ես կատված ստացած կնիկ եմ անկողնային, ես ցավ եմ ապրել։ Ի՞նչն է պատճառը։ Այդ մարդու լավից բացի ուրիշ հեչ բան չենք տեսել։ Սա ղարում կուլան ու պատճառը կուզեն իմանան։ Այդ մարդը ոչ կաշառակեր էր, որ վերցներ մեկի կապը կտներ, խոսար, որ այդ մանետը իրան տային։ Որ ուզենար փող աշխատել, շատ տեղերից փող էր կաշխատելու։ Ինքը իրան չէր ծախել, որ բռնեն։ Էդ ինչ հայտարարություն էր, ով որ եղել էր այդտեղ, այդ վիճակին տեսած եկավ, պատմեց, ես լացել եմ։ Ազնվությամբ կսեմ, ըսիկ Փաշինյանի շինած գործն է իրա վրա, թե չէ ուրիշ բան ինքը հնարավոր չեն է, ինքը խոստացել էր, որ թոշակները բարձրանա, թող ինքը գա իմ տեղը սեղնի, այդ ընկեր Փաշինյանը, ու իմ ստացած թոշակովս ապրի։